2025 թվականի հունիսից մինչև օգոստոս ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզի Ապարան խոշորացված համայնքի համայնքապետարանի քաղաքաշինության և հողաշինության բաժնի պետը, նույն բաժնի գլխավոր մասնագետ հողաշինարարը և գլխավոր մասնագետ ճարտարապետը, չարաշահելով իրենց պաշտոնյական լիազորությունները, նախնական համաձայնությամբ գործելով խմբի կազմում ապօրինի գործողություններ իրականացնելու համար քաղաքացիներից պահանջել և ստացել են 20,000-ից մինչև 150,000 դրամ կաշառք։ Համայնքապետարանում համապատասխան փաստաթղթաշրջանառությունը կազմակերպելու, կեղծ չափագրման տվյալներ կազմելու և դրանք հաստատման ներկայացնելու համար, որպեսզի քաղաքացիները ձեռք բերեն սեփականության իրավունք։ Հանցավոր գործողությունների արդյունքում ստացված գումարի չափը կազմել է մոտ 500,000-ից 1 միլիոն դրամ։ 2025 թվականի օգոստոսի 29-ին Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի հանրային ծառայության շահերի դեմ ուղղված կոռուպցիոն բնույթի հանցագործությունների քննության վարչությունում ստացվել են հանցագործության մասին հաղորդում առ այն, որ Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզի Ապարան խոշորացված համայնքի համայնքապետարանի հողաշինության և քաղաքաշինության բաժնի պետը, նույն բաժնի մասնագետ հողաշինարարը և ճարտարապետը նախնական համաձայնությամբ խմբի կազմում Ապարան խոշորացված համայնքի տարբեր բնակիչներից ստացել են տարբեր չափերի կաշառք գումարներ։ Այն պատճառաբանությամբ, որ բնակիչները իրենց խնդրով պայմանավորված դիմել են հողաշինության և քաղաքաշինության բաժին սեփականության իրավունք ձեռք բերելու և հողամասերը սեփականաշինորելու խնդրով։ Քաղաքացիներից ստացված կաշառքի դեպքերը գրեթե նույնաբնույթ են, հիմնականում կապված հողամասերի նկատմամբ սեփականության իրավունք ձեռք բերելու հետ։ Քաղաքացիներից մեկը իր ավտոտնակի հարակից 18 քառակուսի մետր հողամասը սեփականաշնորհելու նպատակով պաշտոնատար անձանց տվել է 50,000 դրամ կաշառք, այն օրինականացնելու համար։ Վերջիններս իրենց հերթին հովանավորչություն են ցուցաբերել՝ կատարելով ապօրինի գործողություններ, կեղծ չափագրումներ։ 18 քառակուսի հողամաս սեփականաշինորելու իր ավտոտնակի կողքը գտնվող հողամասը սեփականաշինորելու համար 50,000 դրամ կաշառք գումար է տվել, որպեսզի կան չափագրումներն իրականացնեն, ներկայացնեն համապատասխան մարմնին, այսինքն կադաստրի կոմիտե, ստանան թույլտվություն ու իրականացնեն այդ անխոչնդոտ փաստաթղթաշրջանառությունը վերաբերում էր դրան, որ իրականացնեն այնպիսի գործառույթներ, որոնք որ ըստ էության օրենքով սահմանված կարգով իրենց վերապահված չի եղել, այսինքն իրենց լիազորությունների մեջ ընդգրկված չի եղել։ Իրականացրել են նաև այնպիսի աշխատանքներ, որոնք որ ըստ էության օրենքով սահմանված կարգով իրենց իրավունքների ու պարտականությունների մեջ չի գտնվել, այն է չափագրումներ են իրականացրել, որով որ բացառապես օրենքը թույլատրում է այդ չափագրումները կատարեն այն անձինք, ովքեր ունեն համապատասխան լիցենզիա, այսինքն լիցենզավորված անձինք պետք է կատարեն։ Այս դեպքում նշված պաշտոնատար անձինք չեն ունեցել այդ համապատասխան լիցենզիան, բայց իրականացրել են համապատասխան չափագրումներ, չափագրման արդյունքները ներկայացրել են լիցենզավորված անձի, ով հաստատել է իր կնիքով եւ ստորագրությամբ, որը որ արդեն իսկ բովանդակությամբ կեղծ է եղել եւ ներկայացրել են կադաստրի կոմիտե սեփականության իրավունք ձեռք բերելու նպատակով։ 2025 թվականի հոկտեմբերի 29-ին 11 անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, որոնցից 9 ձերբակալվել են, իսկ 2-ի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Սույն քրեական վարույթով ձեռնարկված մի շարք օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քննչական եւ ապացուցական գործողությունների արդյունքում պարզվել եւ հաստատվել են մեղադրյալներին վերագրվող արարքները։ Նույն օրը անձանց նկատմամբ որոշում է կայացվել դատարան ներկայացնելու հիմքով ձերբակալելու մասին եւ թվով 9 անձ ձերբակալվել եւ ներկայացվել է վարույթ իրականացնող մարմին։ Երկու անձինք գտնվում են Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, այսինքն նրանց գտնվելու վայրը հայտնի չէ, ուստի վարույթ իրականացնող մարմինը ձեռնամուխ է եղել նրանց նկատմամբ օրենքով սահմանված կարգով հետախուզում հայտարարելու վերաբերյալ։ 2025 թվականի հոկտեմբերի 29-ին հակակոռուպցիոն դատարան ներկայացվել է միջնորդություն 11 անձի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու մասին։ 5-ի համար միջնորդությունը բավարարվել է, 7-ի նկատմամբ կիրառվել են այլընտրանքային խափանման միջոցներ։ Պաշտոնատար անձանցից միայն մեկի նկատմամբ կիրառվել է պաշտոնավարման կասեցում։ Սույն քրեական վարույթով իրականացված մեծածավալ քննչական եւ վարորդային գործողությունների արդյունքում հաստատվել եւ հիմնավորվել է մեղադրյալներին վերագրվող մեղադրանքները, ուստի վարույթ իրականացնող մարմինը գտնելով, որ մեղադրյալներին մեղսագրված արարքները հիմնավորված են եւ նրանց դատապարտումը մեծապես հավանական է, մեղադրական եզրակացություն է կազմվել եւ այն ուղարկվել է հսկող դատախազին հաստատելու եւ իրավասու դատարան ներկայացնելու միջնորդությամբ։ Թագուհի Մանուկյան, Տիգրան Ղուկասյան, Իրավաբան.net, Առցանց մեդիա։